Այսօր փետրվարի 3-ին ժամը 11:00-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության միջպետական և հանրապետական նշանակության բոլոր ավտոճանապարհները բաց են։ Վարդանյաց լեռնանցքը փակ է կցորդով տրանսպորտային միջոցների համար, իսկ մյուս տեսակի տրանսպորտային միջոցների համար դժվարանցանելի է։ Արագածի տարածաշրջանում և Սիսիանի տարածաշրջանի Զանգեր կոչվող հատվածից մինչև Գորայք բնակավայր ձյուն է տեղում։ Աշոցքի, Արթիկի, Ապարանի տարածաշրջաններում ձնախառը անձրև է տեղում, իսկ Վանաձորի, Թումանյանի, Ճամբարակի, Թալինի, Հրազդանի, Սիսիանի տարածաշրջաններում անձրև է։ Փետրվարի 3-ից 4-ը առանձին շրջաններում սպասվում են տեղումներ, նախալեռնային և հովտային շրջաններում ձնախառն անձրևի, լեռնային շրջաններում ձյան տեսքով, լեռնային առանձին շրջաններում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Փետրվարի 5-ից 6-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը փետրվարի 3-ին ցերեկային ժամերին աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 աստիճանով, Արարատյան դաշտում և նրա նախալեռներում 4-ից 6 աստիճանով։ Դե ինչ, առողջ եղեք, մնացեք Օրագիր Նյուզի հետ։